Ֆրանկոֆոններ կան բոլոր աշխարհամասերում։ Հայաստանը ևս ֆրանկոֆոնների միջազգային կազմակերպության անդամ է եւ մեր երկրում տարեցտարի ավելանում է ֆրանսախոսների տիպը։ Հայ-ֆրանսիական հարաբերությունների կարճ ու հստակ ձևակերպումը Աղմենի Մոնամի կամ Հայաստանին բարեկամ տրվել էր տարիներ առաջ։ Վաղը ֆրանսիական երկի երեկոն կազդարարի Հայաստանում ֆրանկոֆոնիայի օրերի մեկնարկը։ Մինչև ապրիլի կեսը տարբեր միջոցառումներով կներկայացվի ֆրանսիական մշակույթը։ Հայաստանի կրթության եւ գիտության նախարարության հետ համատեղ կանցկացվի Գնանք Ֆրանսիա շարադրությունների ծրագիրը։ Հաղթողները հնարավորություն կունենան այցելել Ֆրանսիա։ Comme chaque année depuis de nombreuses années Ֆրանկոֆոնիայի օրերը Հայաստանում մեծ ընդգրկում են ունենալու եւ նշվելու են բազմազան միջոցառումներով՝ ներկայացումներ, ֆիլմերի ցուցադրություն, համերգներ, գիտաժողովներ եւ այլն։ Ամբողջական ցանկին կարելի է ծանոթանալ Ֆրանսիայի դեսպանատան կայքում։ Հայաստանում Ֆրանկոֆոնիայի օրերի պաշտոնական մեկնարկը կտրվի վաղը հայ երկիշերի մասնակցությամբ ֆրանսիական երկի երեկոյի ժամանակ։ Կարևոր է, որ այս տարի միջոցառումներին կմասնակցեն նաեւ մարզերը՝ Արմավիրը, Գորիսն ու Արտիկը։